Միջազգային հանրությունը դեռ անցյալ դարի 90-ական թվականների սկզբին ճիշտ գնահատական չի տվել տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններին։ Նրանք փորձել են անտեսել ադրբիջանական տարածքների հայկական օկուպացիայի փաստը։ Ոչնչացման մասշտաբների մասին շատ ուշ են իմացել։ Այժմ ճշմարտությունը լայն հասարակությանը հասնելու և Հայաստանի հնարավոր կեղծ մեղադրանքները հերքելու համար ամերիկացի փորձագետների կողմից զեկույց է պատրաստվելու։ Նրանց խոսքով Ադրբիջանին մեղադրելու համար արդեն ոչ մի հիմքեր չեն լինի, դա դժվար կլինի անել, այդքան անվիճելի փաստերի և վկաների առկայության դեպքում։ Begun a report on the situation on destruction. Մենք հնարություն ունենք անձամբ ծանոթանալու իրավիճակին, ամեն ինչ մեր սեփական աչքերով տեսնելու։ Մեր աշխատանքում կարևոր է տեղեկատվություն ստանալ հավաստի աղբյուրներից։ Այն բանից հետո, երբ մենք ինքներս ամեն ինչ կտեսնենք, ոչ ոք չի կարող մեզ մեղադրել կեղծ տեղեկատվություն օգտագործելու մեջ, և մենք թանկ ենք գնահատում մեր հեղինակությունը։ Եթե ես ինքս գնում եմ տարածաշրջան և տեսնում այնտեղ տեղի ունեցած ամեն ինչ և պատրաստում եմ զեկույց հղում անելով այդ տեղեկատվությանը, ոչ ոք չի կարող կասկածել կատարված աշխատանքի հավաստիությանը, իսկ դա կարևոր է մեր կենտրոնի համար։